սա մեր բոյի ժիլետն է, հիմնականում այստեղ քար են դնում պաշտպանվելու համար, բայց ես դեղորայք էի լցնում։ 22 ամյա Վարդուհի Բաղդասարյանը 44 օրյա պատերազմի մասնակից է, ապագա բժշկուհին, ով սովորում է Երևանի Հայ Բուսակ բժշկական համալսարանում, պատերազմի հենց առաջին օրը որոշեց ու կամավորագրվեց Սև Հովաշ ջոկատին, իսկ սեպտեմբերի 28-ին մարտի դաշտ մեկնեց։ Դուք արդեն հրամանի տակ եք, հրամանի ենթարկվող։ Ընտանիքի անդամները Վարդուհու որոշման մասին չեն իմացել, իսկ երբ տեղեկացել են, փորձել են հետ պահել, բայց չի ստացվել։ Ամսի 27-ին, երբ որ գնացի առաջին անգամ արմավիր, նամակ էի գրել թողել տանը, տանեցիները մացել էին, հայրիկս եկավ հետևից։ Եկավ հաջորդ օրը, էլին էին պայուսակով, վեշերս կապած, ասեցի, եթե չեք թողում գնամ սահման, ուրեմն պետք է գնամ Մուրացյանի հոսպիտալում, տղաներին օգնեմ, աշխատեմ այնտեղ։ Շատ մեծ դժվարությամբ խնդրեցի, համոզեցի, գնացի կամանջերն ասում, այս դու էլի եկար այդ բալավոնց ես եկել, ժամանակ միշտ է, ստելը լավ բան չի, բայց անուն հայրենիքի ու ընտանիքի ստվում է արժի այդտեղ սուտ խոսել։ Ասացի, որ տեղյակ են ընտանիքիս անդամները, թույլ են տվել, եկել են։ Վարդուհին 2020 թվականի սեպտեմբերի 28-ին առաջին անգամ գրեց զինվորական համազգեստը, իսկ զենքը կիրառելու կանոններին տիրապետում էր դեռ փոքրուց։ Վարդուհու հայրը և պապիկը 90-ականներին Արցախյան պատերազմի մասնակից են, աղջիկը նրանցից շատ բան է սովորել։ Հետո ես արդեն կրակայիններ գնալ, պալիգոններ գնալ, կրակել եւ այլն սովորել եմ։ Վարդուհին մարտական գործողությունների մասին խոսել չի սիրում, ընկերների հարցերը շրջանցում է, չի ցանկանում վերապրել տեսածն ու զգացածը։ Հրամանատարից հետո առավել եւս բացարձակ չեմ սիրում խոսել այդ մասին։ Վարդուհին ակտիվ մասնակցել է մարտական գործողություններին, հայրենիքի պաշտպանության գործում նա իրեն պատասխանատու է զգում։ Որտեղ տղաները, այնտեղ Վարդուհին չի ընդունում այն կարծրատիպը, որ կինը պետք է լինի խոհանոցում տանը ընտանիքի հոգսերով ապրող։ Իրոք, կին թե տղամարդ պատերազմի ժամանակ կապ չունի, թե կինը թե տղամարդը զենք վերցնելու է հանուն իր ընտանիքի, հանուն այդ նույն երեխայի, որին ծնել է, գնալու և պաշտպանելու է իր ընտանիքը։ Կանանց միամսյակը Վարդուհու համար տարվա լավագույն ժամանակահատվածը չէ, ասում է, կինը պետք է գնահատված լինի ցանկացած ժամանակ։ Եթե կինը լինում է սիրված ընդունելի, պարտադիր չի լինի մարտի 8 կամ ապրիլի 7, որ կնոջը գնահատեն, մեծարեն։ Վարդուհու համար նվերը մեկն է, որն ամենաթանկն է։ Ամենամեծ նվերը, որ ես կուզեմ, այդ մեր երկրի խաղաղությունն ու մեր զինվորների բարեկեցիկ ծառայությունն ու շուտապիտ վերադարձն իրենց ընտանիքներ։ Վարդուհին զբաղվում է նաև այկիկենդո ֆուլ կոնտակտ կարատե մարտարվեստով։ Պատերազմից հետո նա պարգևատրվել է արյության մեդալով, հայրենիքի պաշտպանության համար հուշամեդալով։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+